ունես ընդեղից շատ բիր ձևով, առանց որևից է զգուշացման, առանց որևից է հիշում դանասելու, եկան ու իրանց բարերը բերման են թարգեցին, բայց ինչի համար, ինչ են կարել, ինչ օրենք են խախտը, ես տենց է մինչ էլ չի, ինչի համար են ինձ բերման են թարգեցին։ Բայց մի բան էլ, որ այդ օրով ուզում էր գալ այն մարդը ընդեղ, որ Մեղավորը ես այդքան զոհերի մեջ։ Ես միշտ ասել եմ, իմ այլ եմ ասում, Մեղավորը իրավունք չունի մտնել Եռաբլուր։ Ուսուցիչական պահանջը չկատարել։ Օրինական պահանջ չի եղել, ոչ մեկ չի ասել, գնացեք կամ ազատեք, ոչ մեկ, ոչ մեկ, եկան կայնա, հավաքվեցին, եկան շրջափակեցին ու սալ ինձ տենց են տարել։ Առաջիններից ինձ են տարել, մնացածին չգիտեմ, հետո պահանջ ինչ-որ պահանջ ասել են, թե չէ, բայց առաջիններից ինձ են տարել, ոչ մի բան չեմ ասել։ Եկան շրջապատեցին ինձ մի 4-5 հոգի, իրան քայլեցին, ավտոմատ էս էլ հետերը գնաց։ Ոչ մի պահանջ չի եղել։ Ոստիկանությունը այդ մասին ասել է, որ առանց պահանջ։ Ես չեմ հիշում, ընդ բան գրեցին, բան գրեցին, ես ստորագրեցի, չեմ հիշում, դրա մեջ այնտեղ ցուցումն որպես ասվել է, թե չէ, բայց բանա որ հայել ասել եմ, հիմա էլ եմ ասել, որ ոչ մի պահանջ չի եղել։ Ինչի հիմա վրա մեզ, ինձ ու մնացած ծնողներին բերման են տարկեցին, իրանց բարով։ Բայց դա շատ բիրտ, շատ կեղտոտ ձևով արեցին են։ Ուզի եթե կարճ ձևակերպելու լինեն, դուք գնացել եք ձեր որդիների շիրիումներին և հիմա փաստացի հայտնվել եք դատարանում։ Կոնկրետ, հա, կոնկրետ ես եկեղեցի բացման, մենք չէ, կոնկ առնեմ, գնայի երեխուս, ու եկան ասին ստիս պտի չմենք, խի չասկեց։ Ասին ընդուր չէ եք մասնակցում։ Մասնակցում ենք, ոնչ չէ, ես այդ բոլորին եմ ասում, ես մենակ, ես բոլոր Մեղավորներին դեմ եմ, որ իրանք մտնեն Եռաբլուր։ Առաջնահերթ Նիկոլի անունով այդ երևույթի մասին խոսքը, մնացածինը նույն ձեր ոչ մեկին ես չեմ ուզում Մեղավորը մտնի Եռաբլուր։ Դուք հիշացեք ում հայրն եք ներկայացած։ Ուզունյան Դավիթ։ Իրանի մոտ։ Բագրատ։ Շնորհակալ եմ։